Ահազանգ նախաձեռնությունը այսօր ազգային ժողովի դիմացը պահանջելու, որ այն պատգամավորներով, ովքեր առաջին թերցման ժամանակ կողմ են արտահայտվել նախագծին, փոխեն իրենց դիրքորոշումը և դեմ արտահայտվեն, դեմ քվեարկեն քվեարկության ժամանակ, որպիսի նախագիծը, որը առաջարկում է կառավարությունը, օրենքի ուժ չստանա։ Մենք դեմ ենք եկամտահարկի համարտեցմանը, ինչը միայն օգուտա լինելու 150 000 դրամից բարձր աշխատավարձ ստացողների համար։ Եկամտահարկի համարտեցումը ուզում ենք ասենք, որ միայն հարուստներին աուքուտ, ու մենք մեր պատգամավորներին ասում ենք, որ դուրս եկեք, տեսեք, թե ինչպես են մարդիկ ապրում, հետո նոր ընդունեք կամ մերժեք այդ ձեր որոշումը։ Մեր համար ամենախնդրահարույցը առաջարկող նախագծում եկամտային հարկի դրույքաչափի համարտեցումն է, դրա համար ենք կենտրոնացել։ Մենք չենք կարող չխոստովանել, որ նախագիծը ունի դրական կողմեր, նույն հարստության հարկումը, գույքահարկի ավելի շատ հարկումը, դրանք դրական են և որևէ խնդիր դրա հետ չունենք։ Դրա համար ենք մենք միայն մեր առաջարկները, պահանջները վերաբերվում եկամտային հարկի դրույքաչափի համարտեցմանը, այստեղ ունենք կոնկրետ պահանջներ, մենք առնվազն չհարկվող շեմ, նվազագույն սպառողական զամբյուղի չափով, եթե հիմնավորում նախագծի բերվում է ստվերի դեմ պայքարը, ստվերի դեմ պայքարի համար պետք է ներդնել եկամուտների համատարարած հայտարարագրման մեխանիզմ, պետք է սահմանափակել կանխիկը, որ ավելի դժվար դառնա ստվերում մնալը, այսինքն այս երեք կետերը առնվազն, և ունենալ տրամաբանության սահմաններում և արդար պրոգրեսիվ համակարգ, որի դրույքաչափերը միմյանցից 10%-ային կետով պետք է տարբերվեն, սրանք այն կետերն են, որոնք մենք առաջարկել ենք, նամակի տեսքով էլ ուղարկել ենք, և բաց նամակի տեսքով էլ, և Իմ քայլախմբակցությանը և կառավարությանը։ Իմ քայլախմբակցության նամակը եղել էր 2 շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, և Ահազանգ նախաձեռնությունը իր Facebook-յան էջում էլ հրապարակել է իր տեսակետները և առաջարկությունները եկամտային հարկի համարտեցման այս հարցի վերաբերյալ, որը նաև ուղարկվել է պարոն Բաբկեն Թունյանին։ Երբ որ եկամտահարկի համարտեցում չլինի, այդ ժամանակ կլուծվեն մնացած բոլոր խնդիրները, որովհետև պրոգրեսիվ հարկման համակարգը մեր երկրի համար շատ լավ է ու փորձը միջազգային ցույց է տալիս, որ պրոգրեսիվ հարկումը, որ եկամտահարկի համահարթեցումը, համահարթ հարկումը բոլոր երկրներին տանում է այնպիսի մի տնտեսություն ունենալուն, որը ընդհանրապես ոչինչ չի արտադրում, արտագաղթ է առաջանում, նույնը հենց մեր հարևան Վրաստանում, որ շատ մոտ է, կարող ենք հենց օրինակ բերել, որ եկամտահարկի համահարթեցումից հետո երկիրը դարձավ գյուղատնտեսական երկիր, չնայած միջև այդ արդյունաբերական էր, արտադրություններ էին լինում։ Իհարկե, եթե երկրից ոչինչ չի արտահանվում ու երկիրը ոչինչ չի դեպքում արդեն արտահանման ծավալները շատանում են։ Չէ, ընդհակառակը, եթե երկիրը ոչ մի արտադրանք չունի ու երկրից ոչինչ չի արտահանվում ուրիշ երկրներ, այսինքն իրենք իրենց մեջ ամեն ինչ այսպես ոնց որ գումարը իրենց մեջ է էլի բաշխում, անընդհատ պտտվում է ու ոչ մի ուրիշ տեղից եկամուտ չունեն, ու երկրում Վրաստանում կոնկրետ արտագաղթ եղավ, ու հիմա շատ մարդիկ արտագաղթում են Վրաստանից, որովհետև գործազրկություն ու աղքատություն է այնտեղ տիրում։ Բայց նույն Վրաստանի օրինակի մասին մենք, որ այստեղ ավելի շատ բացասական են, դրական կարծիքներ էլ կան։ Վրաստանի հիմա ուզում է հետ գա պրոգրեսիվ հարկման, բայց չի կարողանում, որովհետև արդեն ոնց որ օրենքը ընդունել է ու ճեղքված բյուջեում կա, մարդիկ արտագաղթում են եւ այլն եւ այլն։ Մենք չենք ուզում, որ այս ամենը կատարվի նաեւ Հայաստանի հետ։